Խիստ մտահոգի չէ, որ իշխանության մարմինները եւ պաշտոնյաները քաղաքական կամ հասարակական ընդդիմության տարբեր շրջանակներ, անտեսելով մարդու իրավունքների համակարգի պահանջները, իրենց հրապարակային խոսքով նպաստում են անհանդուրժողականության խորացմանը եւ լարվածության ավելացմանը։ Այս մասին կրկին ահազանգել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ապագայի վերաբերյալ խոսակցությունը այսօրվա ամենակարևոր հարցերից է, այս մասին գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, որ նույնիսկ ընթացիկ հարցերի լուծման տեսանկյունից, որովհետև ցանկացած լուծում ունի լուծման մի քանի տարբերակներ, որոնց միջով երբեմն անհնար է ընտրություն կատարել, եթե չես կողմնորոշվել, թե ինչ ապագա ես տեսնում, ինչ ապագա ես ուզում կառուցել։ Հանրապետության հրապարակում կազմակերպված հանրահավաքի ընթացքում հայտարարություն է արվել, որում նշված գործողությունների իրականացումը առերևույթ կարող է պարունակել Հայաստանի քրեական օրենսգրքի 301.1 հոդվածով նախատեսված հանցակազմի հատկանիշներ։ Այս մասին հայտնել են ոստիկանությունից։ Ոստիկանությունը օրդորում է զերծ մնալ նման բովանդակությամբ հայտարարություններ կատարելուց։ Երևանի համայնքի նախկին ղեկավարին, վերջինիս որդուն և նախկին տեղակալին մեղադրանք է առաջադրվել մետրոպոլիտենի բնականոն աշխատանքը խաթարելու համար, հայտնել են հնչական կոմիտեից։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը դեկտեմբերի 22-ին ընդունել է Հայաստանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանին, այս մասին հաղորդում է Արցախի նախագահի աշխատակազմը։ Քննարկվել են Արցախում ենթակառուցվածքների վերականգնմանը առնչվող մի շարք հարցեր։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը առաջարկում է կրթական նոր ծրագիր ներդնել։ Ծրագիրը ուսանողներին հնարավորություն կտա քառամյա ուսման վերջին 1 տարին սովորել Ազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, ստանալ սպայի կոչում և պայմանագրային հիմունքներով ծառայել բանակում։ Ուկրաինայի Նիկոլայև քաղաքում գտնվող Օկեան նավաշինարանում Թուրքիան և Ուկրաինան համատեղ ռազմանավեր կարտադրեն, տեղեկացնում է Armenia հաբերը։